Ժողովուրդ ջան, ողջույն։ Ձայնս կտրված է, ինչպես շատերին է երևի կտրվել։ Բայց ոգի ստեղնա, ինչպես ձեր ոգին ատեղը։ Էնպես որ բրուցքով, պայքար, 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 ձեր ցավը տա։ Ժողովուրդ ջան, այսօրվանից մեկնարկած անհնազանդության ակցիաները նոր թափ են հաղորդել մեր շարժմանը։ Դուք տեսաք, որ կառավարությունում նստած վախկոտը արդեն խուճապի մեջ է։ Դրա մասին է խոսում այն փաստը, որ բոլորին հրահանգել էր բերման ենթարկել։ Մարդիկ սովորական կանգնած մայթին գալիս իրենց հել էին տանում, նշանակում է իսկապես խուճապի մեջ է։ Իսկ դա նշանակում է, որ վաղը ավելի մեծ ակցիաներ են լինելու, ավելի շատ մարդիկ են գալու, ավելի ուժեղ ենք լինելու վաղը։ Ժողովուրդ ջան, գիտեմ, որ այստեղ կանգնածներից շատերը վաղն էլ, մյուս օրն էլ աշխատանքի ենք, բոլորս հասկանում ենք, բայց եթե մի քանի օր բոլորով բոլոր գործերը կողքի թողած գանք, այստեղ մեր խնդիրները լուծվելու են։ Խնդրում եմ վաղը ավելի մեծ վճռականությամբ գալ այստեղ։ Ես վաղը ժամը 8-ին այստեղ եմ լինելու, առավոտ 8-ին այստեղ եմ լինելու, բոլոր նրանք, ովքեր կցանկանան միանալ։ Խնդրում եմ երթից հետո գալ ինձ մոտ, միասին հասկանանք վաղը ոնց ենք շարժվելու։ Մեր պայքարը անկասելի է, ժողովուրդ ջան, սա պետք է մեկը միշտ հասկանալ, եւ վաղը ավելի մեծ ուժգնությամբ շարունակել մեր երթերն ու ակցիաները։ Ժողովուրդ ջան, մի հարց կա, ամենավտանգավոր եւ մեծ սպառնալիքներ իր մեջ պարունակող խնդիր կա, որի մասին այսօր ուզում եմ խոսել։ Խոսքը սահմանագծման եւ սահմանազատման մասին է։ Հանձնաժողով պետք է ստեղծվեր, որը միջև հիմա չի ստեղծվել։ Թե ինչ հիմունքներով պետք է ստեղծվի, ինչ սկզբունքներով պետք է ստեղծվի, որևէ մեկը դրա մասին չգիտի։ Բայց ինչ են ասում սրանք։ Ասում են, այդ գործընթացը կամ այդ գործընթացի համատեքստում կարելի է հայելային յետքաշում իրականացնել։ Պետք է բացառել հայելային յետքաշումը, որովհետև դա նշանակում է փաստացի վերահսկողության կորուստ սեփական տարածքի նկատմամբ։ Դա կարող է ասել մարդով ընդհանրապես չի ճանաչում սեփական երկրի տարածքը, ով չի տիրապետում սեփական երկրի քարտեզին։ Պետք է բացառել հայելային յետքաշումը, երասխում լինի, սոտ խոզնավարում լինի, Հայաստանի ցանկացած հատվածում հայելային յետքաշում չի լինելու։ Երկրորդը, սահմանազատում, սահմանագծում անթույլատրելի է, քանի դեռ ադրբեջանական զորքեր կանգնած են մեր երկրի տարածքում։ Դեռ Սև լճում ադրբեջանական զորքեր են, դեռ Գեղարքունիքում ադրբեջանական զորքերը, ուժի սպառնալիքի ներքո սահմանազատում, սահմանագծում չի լինելու, համաձայնեք։ Երրորդ կարևոր հանգամանքը, սրանք իրենց ամբողջ ռեսուրսներով լցված խոսում են, որ մեր երկրի տարածքում կան ինչ-որ անկլավներ, մեր երկրի տարածքում կան ադրբեջանական տարածքներ։ Ուրեմն, թո լավ լսեն այնտեղ կարչած իրենց աթոռներից կարչած մարդիկ։ Տիգրան Աշենը հայկական է, հայկական մնալու է։ Տավուշի 7 գյուղերը մերն են ու չենք զիջելու։ Հիմա տարբեր ռեպորտաժներ են անում, ժամանակին հմեկով նույնիսկ ռեպորտաժեր գնացել, որ Տիգրան Աշենը ինչ-որ ադրբեջանական անկլավ է, չկա նման բան։ Դու զիջես Տիգրան Աշենը, նշանակում ես զիջում ես քո հիմնական զարգերակը դեպի Սյունիք եւ Արցախ, չպետք է լինի։ Ինձ հաճախ են հարցնում, իսկ հնարավոր է իսկապես զիջի։ Ասում եմ, լավ ինձ չեք հավատում։ Գորիս Կապան ճանապարհը ձեր աչքի առջև չզիջվեց, կպատկերացնեինք տարիներ առաջ, որ մեր միջպետական ճանապարհը զիջվելու է Ադրբեջանին։ Իմ հայրենի քաղաքում Կապան ճակատին ճանապարհը զիջվել է, Կապան ագարակ տանող ճանապարհը զիջվել է։ Ս
Սրանք սեփական աթոռը պահելու համար ամեն բան են զիջելու։ Մեր գործն է թույլ չտալ դա եւ թույլ չտալ սրանց հեռացնելով։ Վերջին մի քանի օրերին ժողովուրդ ջան հարցնում են. Մինչև վերջ գնալու ենք, չէ՞։ Մինչև վերջ գնալու ենք։ Մինչև վերջ, մինչև վերջ, մինչև վերջ։ Ու գիտեք ինչու եմ ես անձամբ մինչև վերջ գնալու։ Որովհետև ադրբեջանցին իմ քաղաքում, իմ հայրենի քաղաքում կանգնած է։ Որովհետև այս պահին, երբ ես խոսում եմ, ներքին հանդում, օրինակ տիկին Հասմիկը նայում է ինձ։ Չի կարողանում այստեղ ներկա լինել, բայց մեզ հետ է։ Որտեվ ինքը այնտեղ նստած տեսնում է, թե ադրբեջանցին ոնց է ամեն օր առաջ գալիս։ Ոնց է ադրբեջանցին հերթական ճանապարհը կառուցում մեր երկրի տարածքում։ Ես հետ չեմ նահանջելու, որովհետև ծավում վերջերս հանդիպած կանայք ասում են, գիշերը մենք վախվորած նստում ենք, որովհետև ադրբեջանցիներն ինչ-որ լույսով մեր տան վրայով են անցկացնում։ Ես հետ չեմ նահանջելու, որովհետև այս պայքարում առաջին օրվանից կապանից մեզ հետ վրեժն է։ Հավանաբար բոլորդ արդեն իրան նկատել եք, ինչպես բարձր է գոռում, ինչպես բարձր բացականչում է առանց Նիկոլ Հայաստանը։ Այստեղ Հադրութից Անին է, ով որ տուն ու տեղը կորցրած եկել է։ Էս է Անին, խնդրում եմ ծափարեն Անին։ Անին երիտասարդ է, ապրում էր իր տանը, սովորում էր Արցախում, դերևս չավարտած նրա տեղը հան արեցին, ընտանիքով ստիպված այստեղ է ապրում։ Հազարավոր ծնողներ, ովքեր իրենց որդիներին են կորցրել, ուղղակի մենք բոլորս, ովքեր հարազատներ են կորցրել, հայրենիք են կորցրել ի վերջո, մենք նահանջելու տեղ չունենք, որովհետև մենք ենք Տերը մեր երկրի, Տեր ենք մեր հայրենիքին, Տեր ենք մեր հայրենիքին, ու այդ տիրոջ կարգավիճակով մինչև վերջ գնալու ենք, այդ տիրոջ մանդատն էլ մեր որդիներին ենք ժառանգելու։ Ժորժան, միասին։